Բարև սիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել, ինչպես կարող ենք պատրաստել պանիր տանը։ Այսօր պատրաստում ենք 4 լիտր կաթով։ 1 լիտր կաթի համար մեզ պետք է 1.5 ճաշի գտալ սպիտակ քացախ 5% անոց և քամած լիմոնի հյութը։ 1 լիտր կաթի համար 2 ճաշի գտալ։ Նախապես վերցնում ենք այնպիսի կացա, որը ալյումինը չէ, մեջը ջուր ենք լցնում, շատ սառը ջուր, ողողում ենք կացան և թափում ենք ջուրը, որից հետո միայն լցնում ենք կաթը, կացան ողողում ենք նրա համար, որպիսի կաթը կացայի հատակին չկպնի, երբ մենք դնում ենք կրակին։ Ինձ մոտ 4 լիտր կաթ է, հիմա գազօջախը կմիացնեմ և կաթը կդնեմ կրակին, պետք է հասցնեմ մինչև 90 աստիճան ջերմաստիճանի ցելսիուսով, որպիսի կաթը տաքանա։ Տեսեք, արդեն 90 աստիճան է, հանում ենք ջերմաչափը և ավելացնում ենք 8 ճաշի գտալ լիմոնի քամած հյութը, վեց ճաշի գտալ քացախ, և 4 ճաշի գտալ աղ։ Հիմա կխառնեմ և գազօջախը կանջատեմ։ Այս ձևով թողնում ենք մնա կես ժամ։ Սիրելիներ, անցավ 30 րոպե, արդեն մեր պանիրը պատրաստ է, որպիսի քամենք։ Կարող եք լցնել ինչպես սովորական սրբիչի, այնպես էլ ցանցի մեջ։ Ես այսօր օգտագործելու եմ այս գեղեցիկ կաղապարը, տեսեք ինչքան հետաքրքիր է, և ամանեկա, և ցանցը։ Բնութագրության մեջ կարող եք գտնել հղումը, որտեղից կարող եք ձեռք բերել այս գեղեցիկ կաղապարը, տեսեք ինչքան հրաշալի է ստացվել, փայտից գտալով լցնում ենք կաղապարի մեջ և սեղմում ենք։ Այս ընթացքում կարող եք ավելացնել և կանաչի, և կարող եք ավելացնել կանաչ պղպեղ, ինչպես որ ցանկանում եք, կարող եք թողնել հենց այս ձևով։ Շատ ուժեղ չենք սեղմում, թույլ սեղմում ենք։ Թողնում ենք մինչև դառնա սենյակային ջերմաստիճանի, որից հետո դնում ենք սառնարանում ուղիղ մի ժամ։ Այսօր, քանի որ մի քիչ շատ է այս կաղապարների համար պանիրը, օգտագործելու եմ սրտիկները, այս հետաքրքիր կաղապարները, հիմա մի անգամից կլցնեմ, մի թեթև կշարժեմ, որից հետո կավելացնեմ մի փոքր ուրց, ստացվում է, որ մեջտեղում է մնում կանաչին, և կլցնեմ մնացած պանիրը։ Սիրելիներ, անցել է 1 ժամ, հիմա բացում ենք, հիմա մի անգամից շոր ենք տալիս, տեսեք ինչ հրաշալի է ստացվել, իսկ հիմա շոր կտանք սրտիկները, նորից նույն ձևով մի քիչ թափահարում ենք, և հաջորդը։ Սիրելիներ, մեր պանիրը պատրաստ է մատուցելու։ Այս ձևով պատրաստված պանիրը շատ համեղ և փափուկ է,
ինչպես նկատեցիք, պատրաստեցի առանց քիմիական հավելումների։ Եթե ուզում եք երկար պահպանել, կարող եք պահել աղաջրում։ 1 լիտր ջրի համար 2 ճաշի գտալ խոշոր աղ։ Բարի ախորժակ և բարի վայելում։